Բարև ձեզ սիրելի բարեկամներ, մենք առավոտի եթերում ենք, բայց դարձյալ ոչ առավոտի տաղավարում մեր բարեկամների մոտ ենք, բայց ես հուսով եմ դա վերջին անգամ եմ ասում եւ հաջորդ մեր տեսակրությունները արդեն կլինեն առավոտի տաղավարում։ Եվ այժմ իմ զրուցակիցն է մեր ձևով ժողովրդական շարժման անդամ Արեգա Հովսեփյանը, շնորհակալություն Արեգա։ Ես եմ շնորհակալ։ Այնքան բուռն իրադարձություններ են տեղի ունենում վերջին ամիսների ընթացքում, որ կարծես թե մեր համենայն դեպս ձեր եւ իմ գլխավոր ցավը կարծես թե Արցախի կորուստը կարծես թե մի քիչ մոռացվում է հասարակության մեջ։ Ինչպիսի տպավորություն չունեք։ Չէ, չունեմ, որովհետեւ մի անգամ խոսքիս մեջ նշել եմ, քանի դեռ Արցախի մասին խոսելիս ես, դուք, մեզ նման շատերը ներվը բաց է, քանի դեռ մենք մղկտում ենք, Արցախի թեման միշտ լինելու է արդի։ Հեճուկս այլ մարդկանց, ովքեր որ փորձում են Արցախի թեման մոռացության մատնել այլ օրակարգերով։ Այնպես որ քանի դեռ արցախցիները բնակվում են, ապրում են Մայր Հայաստանում, ունեն հավաքական կերպար, հնարավորություն ունեն հավաքական ձևով իրենց ձայնը բարձրացնելու եւ Արցախի մասին ամբողջ հայությունը խոսելիս դառնում է զգացմունքային, Արցախի հարցը միշտ լինելու է օրակարգային։ Մենք չենք հաշտվում Արցախի կորուստի հետ։ Իսկ Հայաստանի հասարակության մեծամասնությունը բնականաբար սոցիոլոգիական հարցումներին չեմ հավատում, որովհետև սոցիոլոգիական հարցումները իդեպ ասում էին 22 թվականին ասենք, թե ասում էին մենք դեմ ենք, որ Արցախը լինի 99%, բայց դա ոչ մի բան չի նշանակում։ Դա չի նշանակում չհաշտվել։ Իրականում հաշտվել են թե չեն հաշտվել։ Իրականում կարծում եմ, որ շատ ուժեղ քարոզչություններ գնում հաշտվելու համար, շատ ուժեղ մեխանիզմներ ու լծակներ էին աշխատեցվում, որպեսզի մարդիկ հաշտվեն դրա հետ, եւ ինչ որ չափով գուցե մարդկանց այսպես փորձում էին հանդարտեցնել, զգացմունքները մերցնել, եւ գուցե որոշ չափով ստացվել է, բայց ես համոզված եմ, որ եթե այդ նույն քարոզչությունը գնա այլ ուղղությամբ, այն ուղղությամբ, որ Արցախը հայկական է, որ արցախցիների հետ վերադարձի իրավունքը պետք է պահպանվի, ապա այդ նույն մարդիկ, ովքեր որ կարծես թմբիրի մեջ են մտել մինչ այդ, նույն ձևով իրենց կարծիքը կարողանան հայտնել իշահ հայկական պետության, իշահ Արցախի։ Քարոզչության մասին, պետական քարոզչությունը ասում է նաև հետևյալը, որ Փաշինյանը բերել է խաղաղություն, իսկ նրանք, ովքեր Փաշինյանի դեմ են, նրանք ռևանշիստներ են, նրանք ուզում են պատերազմ, եւ դա որոշ մարդկանց վրա ազդում է։ Որոշ մարդկանց վրա կարող է ազդել, իհարկե, որովհետեւ ի վերջո մենք կործանարար պատերազմի միջով ենք անցել։ Մենք 20 թվականի պատերազմը 44 օրյա դա հնարավոր չի մարդկանց հոգեբանության եւ մտածողության վրա չանդրադառնա եւ բնականաբար այդքան մեծ ու ծանր կորուստներ տված ժողովուրդը պետք է փորձի ամեն ինչ անել, որպեսզի նոր պատերազմներ չլինեն։ Հավատացեք, ես որպես արցախցի ամենաքիչն եմ ուզում, որ Հայաստանում, Հայաստանի սահմաններում երբևէ նման պատերազմներ լինեն, որ եղել է Արցախում, որ երբևէ որևէ Հայաստանի բնակիչ զգա այն ամենը, ինչ որ զգացել են արցախցիները, հենց դրա համար է նաև իմ պայքարը, բայց ես կարծում եմ, որ այնուամենայնիվ խաղաղությունը այլընտրանք չունի, խաղաղությունը ուղղակի պետք է լինի երաշխավորված։ Ինչ է դա նշանակում։ Ասեմ, այս իշխանությունները մեզ ասում են, որ իրանց երաշխիքը դա հեռախոսի համարն է, WhatsApp-ի, հա, ճիշտ է, WhatsApp-ի համարն է, նկարը սելֆին եւ ձեռքսեղմումներն են երաշխիքները, առնվազն այնքան ժամանակ, ինչքան ես որ աշխատում եմ արտաքին գործերի նախարարությունում, մենք նման բան չենք սովորել, որ երաշխիքները դրանք կարող են լինել։ Մեր առաջարկած խաղաղության երաշխիքները դա բազմակենտրոն արտաքին քաղաքականությունն է, հզոր տնտեսությունը
եւ համերաշխ հասարակությունը։ Առանց մենք դա ենք առաջարկում ժողովրդին, որ մենք դեռ պետք է ունենանք այս բաղադրիչները, միայն այս բաղադրիչներից հետո մենք ունենանք իրական խաղաղություն եւ ոչ թե վերոնշյալ հանգամանքները, որոնք որ մեզ ներկայացնում են որպես խաղաղության գրավական։ 2020 թվականի նոյեմբերի 8-ի փաստաթուղթը եւ այս վերջին փաստաթուղթը Վաշինգտոնում ստորագրված։ Դրանք իրար հակասում են ոչ մեկից առաջարկ, այդ երեք կողմերը ոչ մեկից առաջարկել, ոչ էլ մյուսից։ Դրանք իրար հակասում են, համալրում են, իրաց հնարավոր է հակադրել կամ համադրել։ Տեսեք, եթե վերացարկվենք անհատական անձնական վերաբերմունքից իշխանությունների հանդեպ, խոսենք զուտ արտաքին քաղաքականության տեսակետից։ Երկու փաստաթղթերի հիմնական առանցքը առնվազն այն ինչից որ մենք կարող ենք դատել հանրային դաշտում ինֆորմացիայից, խաղաղությունն է, նոյեմբերի 9-ի հիմնական նպատակը նույնպես խաղաղություն էր հաստատել այս երկու կողմերի միջև եւ նույն օգոստոսի 8-ի մասին է խոսքը, որ պետք է լինի խաղաղություն տարածաշրջանում։ Այս առումով իրենք ունեն հատման կետեր, բայց իհարկե գալիս է այլ հարց, ով է այդ խաղաղության երաշխավորը, մի կողմում գալիս է Ռուսաստանը նոյեմբերի 9-ով, մյուս կողմում գալիս է ամերիկյան այս ներկայացվածություն, թե ինչ ներկայացվածություն կլինի, հնարավոր չէ որ եւ Ռուսաստանը լինի եւ Ամերիկան։ Հենց դա է դիվանագիտությունը, որ պետք է ոչ թե հակադրել այս փաստաթղթերը, այլ պետք է հասկանալ, թե այս փաստաթղթերը ինչպես կարող ենք համադրել ու ինչպես կարող ենք այս փաստաթղթերից մենք մեր արտաքին քաղաքականությունը ձևավորել, որովհետեւ ի վերջո մենք տեսել ենք զրոյական կետից սկսելու արտաքին քաղաքականության հետևանքները, կործանարար հետևանքները, ցեղասպանություն, հայրենիքի կորուստ, ոչ հարևան երկրների, ոչ բարեկամ երկրների զորքերի տեղակայում հենց այսօր էլ մեր Հայաստանի ինքնիշխան տարածքում, այնպես որ զրոյական կետը, որ խոսել են այս իշխանությունները, արդեն ապացուցել է իր կործանարար բնույթը։ Մենք ասում ենք, որ այս փաստաթղթերը, որ առկա են, պետք է մի հատ դեռ ուսումնասիրել, իմանալ գուցե կան այլ փաստաթղթեր եւս, որոնք հրապարակայնացված չեն, գուցե կան բանավոր ինչ-որ համաձայնություններ, մենք չգիտենք, բայց առնվազն հանրային մեզ հայտնի փաստաթղթերից մենք փորձելու ենք քաղել այդ երկու փաստաթղթերից ամենա հայանպաստ կետերը եթե կան ու փորձելու ենք այդ փաստաթղթերով առաջնորդվել, բայց այդտեղ շատ կարևոր խոսք ասեցիք նաև դուք, որ որևէ կողմ չի հրաժարվել նոյեմբերի 9-ի փաստաթղթից, սա եւս հետաքրքիր փաստ է։ Ուրեմն վստահ չեն, որ խաղաղություն կլինի։ Իհարկե, հենց այդ է հարցը, որ որևէ մեկը վստահ չէ, որ այն հանգամանքներից բերումով, որով որ ստորագրվել է այս երկու փաստաթղթերը, խաղաղության վերջնական չեն հասցնելու։ Դրա համար այստեղ հենց դիվանագիտությունը պետք է մտնի խաղի մեջ եւ հայանպաստ դիվանագիտությունը, որ կարողանանք այս երկու փաստաթղթերից ամենաօգուտը քաղել։ Մի տհաճ բան պիտի ասեմ դարձյալ ներքին Հայաստանյան մթնոլորտի մասին, արցախցիների նկատմամբ վերաբերմունքը։ Ես վերջին 2 տարիների ընթացքում պետք է շատ մեծ ցավով ասեմ, որ կա, ասենք ռասիստական ինչ-որ չափով վերաբերմունք, ոչ ամբողջ հասարակության մեջ, բայց կան այդպիսի դրսևորումներ։ Ինչու եք եկել, մնայեք ձեր մոտ կռվեիք եւ լեզուս չի պատտվում կրկնել այդ սրբապիղծ բառերը, բայց կան այդ բաները։ Դրա դեմը ինչպես կարելի է առնել։ Մի հատ փաստ կա, որի մասին քիչ են խոսում, վատը բացասականը շատ աղաղակող է լինում։ Ինքը կարող է քիչ լինել, բայց շատ բարձր է հնչում, աղաղակող է լինում։ Իսկ բարին միշտ ավելի հանգիստ է լինում, կարծես թե չի նկատվում։ Այնպես որ այո, ձեր ասածը տեղ ունի մեր հասարակության մեջ, ցավոք սրտի, արցախցիների նկատմամբ վերաբերմունքի, բայց ինքը քիչ է, ճիշտ է, բայց բարձր ձայն է հնչում։ Այդպիսով այնպիսի տպավորություն եմ փորձում ստեղծել, թե դա համատարած է։ Բայց ես որպես արցախցի կարող եմ նշել, որ շատ քիչ թվով մարդիկ են, որ այսպես վերաբերմունք ունեն արցախցիների հանդեպ, որ պետք է տարանջատում մտցնում են հայաստանցի, արցախցի, իսկ մեծամասնությունը այնուամենայնիվ հասկանում են, որ մենք նույն հայերն ենք, հասկանում են, որ իմ ցավը, որպես արցախցի, նաև իրենց ցավն է, եւ դա պարզապես խոսքեր չեն, ես դրա ականատեսն եմ եղել,
Այնուամենայնիվ այն ֆեյքերի պոակը, այն ֆեյքերի արտադրամասը ու իր պետը, որ քարոզչություն են վարում արցախցիների դեմ ու հատուկ ատելություն սերմանելով ազգամիջան, այսպես, եթե կարող ենք ասել, ատելություն սերմանելով մեր իսկ հայերի մեջ, ունի մեկ նպատակ՝ պարակտիր, որ տիրես։ Եվ ամբողջ իրենց իշխանության տարիների ընթացքում հենց դա էին անում։ Սև ու սպիտակ, արցախցի, հայաստանցի, գյուղացի, քաղաքացի, երբ որ ասում էին, Երևանում ջուրը օգտագործելիս երևանցիները շատ են օգտագործում, դրա համար Սյունիքում ջուրը քիչ է, դա էլ է ենթագիտակցաբար ազդում է, որ Սյունիքի ժողովուրդը կարող է մտածել մենք վատ ենք ապրում, որովհետև երևանցին ջուրը շատ է օգտագործում։ Այս անընդհատ պառակտումները, որ տեղի ունենում, պատճառը այն է, որ ինչքան պառակտված է հասարակությունը, այնքան հեշտ են իրենց իշխելը։ Եվ այս ամբողջ իրենց իշխանության տարիներին նրանք հենց դա էին անում։ Դեմը առնելու համար ես միշտ խնդրել եմ մարդկանց, որ երբ որ դուք տեսնում եք կողքից, ձեր հարևանության մեջ, տրանսպորտում, ինչ որ մեկը վատ խոսք է ասում արցախցու մասին այդ պահին, կամ վատ է արտահայտվում, մի լռեք։ Թող ինքը չմտածի այդ վատ խոսողը, այդ ատելությունը տարածողը, ինքը կարող է այդպես շատ խոսել, հանգիստ լինել, որտեղ իրան հակադրող չի լինելու։ Մի լռեք ուղղակի։ Հանդիմանեք, նկատողություն արեք, ասեք, պարզ քաղաքացի են, պարզ մեր հարաբերություններում, ասեք, ինչու եք այդպես ասում, մեր նույն հայերն են, այդ պարզ քաղաքացիներին է խոսքը, իսկ քաղաքական գործիչներին, այդ ուղղակի, գիտեք, բարոյականության շեմը հատած մարդիկ են ուղղակի, որ կարող են ասել արցախցիները չեն կռվել, փախել են, եւ հենց նրանցից է գալիս այդ ամբողջ քարոզչությունը, որ պարզ քաղաքացին կարող է մտածել, որ իսկականից գուցե արցախցիները չեն կռվել։ Այնինչ 23 թվականին սեպտեմբերի 19-ին մեկ օրում արցախցիները այնքան զոհ են տվել, որ անգամ ադրբեջանական աղբյուրներն են ընդունում դա, որ իրենց զոհերը ավելի շատ էին, քան թե արցախցիներինը, որտեղ արցախցիները մինչև վերջին փամփուշտը կռվել են ու իրենք զենքերը վայր են դրել միայն այն ժամանակ, երբ որ իմացան, որ Մայր Հայաստանից աջակցություն չի լինելու, երբ որ Մայր Հայաստանում իշխանությունները հայտարարեցին, որ չեն պատրաստվում միջամտել։ Այդ ժամանակ 9 ամիս սոված, ծարավ արցախցիները հասկացան 120,000 արցախցիները հասկացան, որ մենակ են մնացել։ Ի վերջո ամբողջ աշխարհից մենակ ու լքված են մնացել ու չեն կարող արդեն դիմադրել միլիոնավոր Ադրբեջանին։ Երբ որ ասում եք բան հակադրվեք, հակադրվում եմ, բայց սոցիալական ցանցերում չգիտեմ դա պոակ դառնում թե անկեղծ քաղաքացիներ ասում են դու հակադրվում ես, հետևաբար դու նախկինների կողմից ես, հետևաբար դու ռսաս տրուկ ես։ Լսել եք այդպիսի բաներ։ Իհարկե լսել եմ։ Իհարկե լսել եմ։ Կարող են շատ բաներ ասել։ Ինչեր էլ անենք ասելու են, բայց ես անկեղծ ասած համոզված եմ անգամ սոցիալական կայքերում ավելի շատ տիրում է ֆեյքերի խոսույթը, որովհետև երբ որ այդ մեկնաբանությունները մենք մտնում ենք, տեսնում ենք իրական են մարդիկ թե ոչ, շատ պարզ է դառնում, որ մեծամասնությունը իրական մարդիկ չեն, եւ հենց դա է, որ իրականում մենք մեր կյանքում շատ ավելի քիչ ենք տեսնում նման հակադրության, քան թե սոցկայքերում։ Իսկականից մենք սոցկայքերում այդ ատելության խոսքը շատ ավելի ուժեղ է գեներացնում, քան թե մեր բարձ ամենօրյա կյանքում, խանութում, տրանսպորտում, թե մեր հարևանության շրջանակներում։ Եվ հենց դա է խոսում այն մասին, որ արհեստականորեն գեներացնում են այդ ատելությունը։ Իշխանության քարոզչությունը արցախցիների դեմ ես դիտում եմ ավելի լայն համատեքստում, որպես մի ամբողջ քաղաքականության մաս։ Այսինքն, երբ վերանայվում են շատ բաներ, պատմությունը, որտեղ ամեն ինչ սխալ էր մինչև 18 թվականը, ցեղասպանությունը, զինանշանը, մասիս սարը, չթվարկեմ, անկախության հռչակագիրը, մի խոսքով, երբ որ ամեն ինչ վերանայվում է, բնականաբար պետք է վերանայվի նաև Արցախի հարցը։ Համաձայն եք այդ կոնտեքստի հետ։ Իհարկե համաձայն եմ։ Սա մի ամբողջ քաղաքականություն է հայ ազգին հնազանդեցնելու, ազգային կերպարը խեղաթյուրելու համար, որոնք են մեր արժեքները մինչև այս իշխանությունների գալը, որ մեզ
միավորում էին Սփյուռք, Արցախ եւ ցեղասպանություն։ Եկեղեցի։ Բոլոր ուղություններով հարվածներ են գնում, բոլոր ուղություններով քարոզչություն է գնում, որպեսզի մենք մեր կերպարը, հայի կերպարը վերանա ու մենք չկարողանանք կոնսոլիդացվել ինչ որ մի հարցի շուրջ, միավորվել, այնպես որ ձեր ասացի հետ դժվար է չհամաձայնել։ Ես մոռացա մի բան հարցնեմ արցախցիների հետ։ Գուցե տեխնիկական հարց է։ Արցախցիները գալիս են հիմա ընտրությունները, չէ՞, 2026 թվականի։ Արցախցիները ունենալով 070 այ կոչվում անձնագիր, դուք էլ, հա? Այո։ Իրավունք ունեն քվեարկելու, իրավունք չունեն։ Նրանք պետք է քաղաքացի դառնան ընդհանրապես սկզբունքայինորեն, թե չպիտի դառնան։ Ձեր վերաբերմունքը։ Շատ կարևոր հարցի մասին եք խոսում։ Նայեք, մի քիչ հետ գնամ, որպեսզի ընդհանուր պատկերը ներկայացնեմ։ 2023 թվականին Հայաստանի Երրորդ հանրապետության պատմության ընթացքում տեղի ունեցել մարդու իրավունքների ամենազանգվածային խախտումը, արցախցիներին զրկել են քաղաքացիությունից, որովհետև ամբողջ 30-ից ավել տարիների ընթացքում բոլոր արցախցիները եղել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, հանեմ իմ անձնագիրը եւ ձեր անձնագիրը որևէ տարբերություն չեք գտնելու, բացի մի հատ կոդից, որ 070 է գրված, բայց այն էլ բոլոր ստորաբաժանումները անձնագրայինների ունենում են իրենց առանձին կոդերը, նույն Գեղարքունիքում կարող է ուրիշ կոդ լինել, Երևանում ուրիշ կոդ լինել, Կոտայքում մեկ այլ կոդ լինել։ Այս էր տարբերությունը, ավելին ամբողջ աշխարհում երբևէ նման հարց չի առաջացել արցախցիների պարագայում, որ դրսում մեզ հարց տան դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք թե ոչ, որովհետև անձնագիրը նայում են Հայաստանի Հանրապետության քաղաքացի, բոլոր հարցերը փակվում էին։ Սա գալով այն որոշմանը, որ արցախցիներին զրկել են քաղաքացիությունից։ Բայց այնուամենայնիվ, երբ գալիս ենք ստեղծված իրավիճակից, ի վերջո փոքրիկ խմբակն է, որ այսօր որոշումներ է կայացնում քաղաքական դաշտում, արցախցիները զրկվել են իրենց քաղաքացիությունից եւ ստիպված գնում են նորից այս ընթացակարգերի միջով անցնելու, որպեսզի ձեռք բերեն քաղաքացիություն։ Դուք կողմ եք, որ ձեռք բերեն։ Ես միանշանակ կողմ եմ, որ ձեռք բերեն արցախցիները քաղաքացիություն, որովհետեւ ի վերջո արցախցիները որևէ անգամ օրենքի դաշտում չպետք է տարբերակվեն Հայաստանի Հանրապետության այլ քաղաքացիներից։ Մենք բոլորս հավասար ենք, մենք բոլորս պահանջատեր ենք մեր հայրենիքի նկատմամբ, հետևաբար ես կոչ եմ անում, խնդրում եմ, հորդորում եմ արցախցիներին քաղաքացիություն ընդունել, քաղաքացիություն ստանալ, որովհետև այդպիսով մեր իրավունքները լինելու են շատ ավելի պաշտպանված, քան թե մնալով փախստականի կարգավիճակում։ Իհարկե, այստեղ մի քիչ բազմաշերտ է հարցը, որովհետև արցախցիների մոտ հոգեբանական խոչընդոտ կա քաղաքացիություն չվերցնելու համար, որովհետև նրանք մտածում են, որ եթե գնան իրենց 070 կոդով անձնագրից հրաժարվեն ու վերցնեն այլ կոդով անձնագիր, ապա Արցախ վերադառնալու հնարավորություն իրենք չեն ունենալու։ Սա եւս միֆ է, որ տարածվում է արցախցիների շրջանակներում, որովհետեւ նախ նոր անձնագիր վերցնելու դեպքում 070 կոդով անձնագիրը մնում է մեզ մոտ, արցախցիների մոտ, եւ երկրորդ Արցախից բռնագաղթելու փաստը ոչ թե այդ անձնագրով է, այլ 23 թվականի սեպտեմբերի 19-ից հետո սահմանը հակարի կամուրջը հատելու փաստն է։ Կան գրանցամատյաներ, որտեղ որ գրանցված են մի քանի տեղ այսպես պունկտեր էին բացել, որտեղ արցախցիները գնում էին, գրանցվում էին, հենց այդ գրանցամատյաններն են փաստացի հիմքը, որ արցախցիները թողել են իրենց ունեցվածքը, իրենց հայրենիքը եւ բռնագաղթել, հայրենազրկվել ու եկել են մայր Հայաստան։ Այսինքն սա եւս մի կերպ արցախցիները պետք է կարողանան հաղթահարեն իրենց մեջ այդ բարդույթը, խոչընդոտը, որ գնան դիմեն քաղաքացիության, օգտվելով առիթից, ճիշտն ասած, ես կուզենայի նաև այսպես անոնս անել, որ մեր ձևով շարժումը շուտով հանդես է գալու շատ կարևոր նախաձեռնությամբ արցախցիների ինստիտուցիոնալ աջակցություն տրամադրելու հարցում։ Մանրամասները հիմա չեմ կարող դեռ բացել, բայց շատ շուտով հայտարարությունը կտանք եւ մենք մեր աջակցությունը կտրամադրենք արցախցիներին, ովքեր որ ի վերջո որոշեն իրենց լիարժեք Հայաստանի Հանրապետության քաղաքացի դառնալու համար, այնպես որ լավ նորություններ կլինեն շուտով։ Դուք 070 կոդով 2021 թվականին քվեարկել եք։ Այո։ Հիմա կարող է պատահել 26 թվականին ասեն չէ, այդ կոդով չի լինի։
Գիտեք, ես որևէ բանից այլևս չեմ զարմանում այս իշխանությունների վարքագծի մեջ։ Կարող է այդպիսի բանել անեն, բայց փաստը մնում է փաստ։ Ես 070 ինքս անձամբ 070 կոդով անձնագիր ունեմ։ Ես 070 կոդով անձնագրով 2021 թվականին Նիկոլ Փաշինյանի իշխանության կողմից կազմակերպած ընտրություններին մասնակցել եմ, համապետական ընտրություններին, որտեղ որ միայն քաղաքացիների իրավունք ունեն մասնակցել եմ, այնպես որ որևէ խոչընդոտ չի կարող լինել, որևէ հիմնավորում չի կարող լինել, իփաստն այն, որ ես քաղաքացի չեմ, բայց ամեն դեպքում ես այս իշխանություններից ամեն ինչ ակնկալում եմ, սպասում եմ։ Մենք սկսեցինք խոսել եկեղեցու մասին, բռնաճնշումների, ռեպրեսիաների, հալածանքների, որոնք կարելի է համատել 1930-ական թվականների հալածանքների հետ։ Ձեր վերաբերմունքը, ձեր շարժման վերաբերմունքը ընդհանուր առմամբ պարզ է եւ ձեր լիդերը ազատազրկվել է մի քանի ամսով հենց նրա համար, որ կես նախադասություն է ասել ի պաշտպանություն հայ առաքելական եկեղեցու։ Ստրատեգիան պարզ է, իսկ տակտիկան ինչպիսին պետք է լինի եկեղեցու հարցում։ Տակտիկայի եթե անդրադառնանք, շատ կարևոր է, որ ճիշտ ինֆորմացիա հասցվի ժողովրդին ու հասարակությանը, որովհետև հավատացեք, մարզերում, ծայրամասերում մարդիկ ընդհանրապես տեղյակ չեն, թե ինչ է տեղի ունենում Երևանում եկեղեցու դեմ քարոզարշավի պայմաններում, եւ մենք կարծում ենք, որ առաջնային պետք է լինի ի հակադրություն այն հակազգային քարոզչության, ազգային քարոզչությունը, սկսած մեր պատմությունից, մեր երգերից, մեր պարերից, մեր սիմվոլներից, անընդհատ այդ քարոզչությունը պետք է վարվի, որպեսզի թարմ լինի, հանկարծ հակաքարոզչությունը չգերակայի դրան, եւ այդ քարոզչությունը երկրորդ ուղղությամբ պետք է հասվի նաեւ մարզեր, որ իսկականից մենք տեսնում ենք շատ այցեր ենք ունենում նաեւ մարզեր, մարդիկ պարզապես տեղյակ չեն, ինչ կեղտոտ քարոզչություն է գնում հայ առաքելական Սուրբ եկեղեցու դեմ։ Մենք էլ իրենց փորձում ենք ներկայացնել, հասկացնել, որ սա ոչ թե անհատի խնդիր է ու ոչ թե երկրի վարչապետը վրեժ խնդիր է լինում, ոչ թե ինքը գիժ է, ոչ թե ինքը հիմար է կամ թույլ է, այլ ընդհակառակը հենց այս քարոզչության հիմքում եկեղեցու դեմ պայքարն է, հավատքի դեմ պայքարն է եւ հենց սրա շուրջ մենք պետք է կոնսոլիդացվենք։ Ի վերջո եկեղեցին պատերը չեն, քարերը չեն, եկեղեցին նաև այն սպասավորներն են, ովքեր որ ծառայում են Աստծուն։ Եկեղեցին նաև այն ինստիտուտն է, որին պաշտպանության մենք բոլորս պետք է լծվենք։ Վերջին հարցը, դուք ասում եք հանդիպում եք մարդկանց հետ եւ այլն։ Կարող եք այսպես ինտեգրալ հետևություն անել, լավատեսական թե հորատեսական։ Այսպես կնկարագրեմ կարճ, չափավոր լավատեսական ենք, որովհետև իսկականից այս իշխանությունները հատել են բոլոր կարմիր գծերը, քաղաքացիները հասկանում են, որ այլևս քաղաքականության մասին չի խոսքը, շատ վաղուց այս պայքարը արդեն քաղաքական չէ, այս պայքարը բարոյականության եւ անբարոյականության դեմ միջև պայքար է, արդեն այս գիտակցումը քաղաքացիների մոտ կա, պարզապես մնում է քաղաքացիներին կոնսոլիդացնել մեկ նպատակի շուրջ։ Շնորհակալություն զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ ես զրուցում էի մեր ձևով ժողովրդական շարժման անդամ Արեգ Հովսեփյանի հետ։